2021 թվականի սեպտեմբերի 23-ին, այսինքն պատերազմից ուղիղ մի տարի հետո, պատերազմ եղել է 20 թվի սեպտեմբերին, պատերազմը ավարտեց վարի տվին, պարտվեցին, կապիտուլյացիա, մի տարի հետո սեպտեմբերի 20 Գյումրիում գնել է անհատական բնակելի տուն հողամասի վրա կառուցված իր տնտեսական շինություններով։ Այսինքն Գյումրիում առել է հող, տուն, սեփական տուն։ Երբ որ ասես Գյումրիից հա, տենց իրա պապական, Երևանցի է։ Էս էլ է երրորդ մասից մի հատ տամը չեն ավեն։ 2024 թվականի փետրվարի 7-ին, այսինքն Արցախը լրիվ հայաթափվեց 23 թվին, հոկտեմբերին վերջին արցախցին ընդեղից եկավ։ Վերջնական հանձնին պրծան, դրանից էլ է հոկտեմբերին, նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար, 4 ամիս հետո Սիսակս ասում է, աղբեր ջան, տուն առնելու վաղտ է։ Ուրեմն առել է մի հատ նոր բնակարան Երևանում։ Նորակառույց շենք։